Մերժիր Սերժին նախաձեռնությունն այսօր երեկոյան Ազատության հրապարակում հանրահավաք կամ հրաժեշտի երեկույթ է անցկացնում։ Կազմակերպիչների խոսքով ճանապարելու Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին, ում պաշտոնավարման վերջին օրն այսօր էր։ Ըստ նախաձեռնության անդամների, Սարգսյանը որևէ ոլորտում 10 տարում հաջողության չի հասել։ Շատ կարճ 370,000 արտագաղթած քաղաքացի, 800 հեկտար տարածքի կորուստ, մարդկային կորուստներ ապրելյան պատերազմում, մոտ 1 միլիոն քաղաքացի չքավորության մեջ ապրող, 5 միլիարդ պետական պարտք ավելացել։ Այսինքն միայն նրա մնալը արդեն այնքան վտանգներ է իր մեջ պարունակում, որ եթե Սերժ Սարգսյանը հեռանում է, ապա ահագին վտանգներ չեզոքացում է ու համաշխարհային փորձն է ցույց է տալիս, որ եթե ինչ-որ մեկը երկարաժամկետ է մնում, ապա մեծ խնդիրներ առաջացնում։ Նախաձեռնության անդամներ Արմեն Գրիգորյանն ու Մարիա Կարապետյանը հայտնում են, որ հատկապես այս շաբաթ տարբեր ակցիաներով պատրաստվում են պայքարել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հնարավոր պաշտոնավարման դեմ արդեն վարչապետի պաշտոնում։ Ըստ նրանց, ցանկության դեպքում հավաքված բազմությունը կարող է իր կամքը թելադրել իշխանություններին։ Իշխանությունը միշտ պատկանում է ժողովրդին, ու երբևիցե իշխանությունը չի պատկանում Շարմազանովին կամ նրա ընկերներին։ Հենց այդ տեսանկյունից ժողովուրդը կարող է ցանկացած ժամանակ որոշում կայացնել և օրինակ պարտադրել այլ քաղաքական ուղղություն, նույնիսկ եթե հանրապետականը որոշել է ժողովուրդը ունի այլ պահանջ, պետք է հանրապետականը կատարի ժողովրդի պահանջը, որտեղ իշխանությունը միշտ պատկանում է ժողովրդին։ Նախաձեռնության անդամ Լևոն Բարսեղյանը հակադարձում է իշխող կուսակցության ներկայացուցիչների փաստարկներին, թե փողոցում հնարավոր չէ իշխանափոխություն անել, և դրա ժամանակը 2017-ի խորհրդարանական ընտրություններն էին։ Բոլոր իշխանության բլբուլների, այդ թվում Սերժ Սարգսյանի ելույթների խորքում թաքնված է այդ բանը, որ ախպեր վերցրել ենք 6 տարով, վերջացավ, էլ հանկարծ ձեն չլսեմ, հետո կգա այդ ժամանակը, այդ ժամանակ կխոսեք, մոտավորապես ես այդպես չէ իրականում։ Հիմա, ինչպես ասում են, ասելիքը հանրությանն է։ Եթե այդ հանրությունը միտքը փոխել է անցած տարվա վրա, ովքեր թեգուս զորով գնացել են, քվեարկել են, տվել, մարդիկ, ովքեր ինչ-որ հույս են տեսնում, շանս են նկատում, որ իրենց բողոքը կարող է ինչ-որ բան, կամ լավ շանս չեն նկատում, բայց համարում են, որ ինքը իր տեղը, իր ասելիքը պիտի ասի։ Նախաձեռնության անդամների մի մասը երեկ միացել էր քաղաքացիական պայմանագիր կուսակցության քայլերթին, որի նպատակը ևս Սերժ Սարգսյանի պաշտոնավարման կանխումն է վարչապետի աթոռից։ Մարտի 31-ից մայրուղիներով Գյումրիից Երևան շարժվող խմբի երթը ոչ աշխատանքային օրերին առավել բազմամարդ էր։ Մինչ մենք քայլում ենք, մոտորապես երևի մի 8 կիլոմետր ենք երեկ քայլել, անցնող մեքենաներից ողջունի խոսքեր, աջակցության խոսքեր, հա, մարդկանցից, զգացվում է, որ գործընթացը կա, և մարդկանց համար շատ հեշտ է հասկանալ ինչ է կատարվում։ Մերժիր Սերժին նախաձեռնության անդամների խոսքով իրենց նպատակները համընկնում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության և հանուն Հայաստան պետության շարժման նպատակներին, և առաջիկայում ևս պատրաստվում են համագործակցել։ Երեք նախաձեռնությունների նպատակն էլ մեկն է, հա, մերժել Սերժ Սարգսյանին, հա, որպեսզի հեռանա իշխանությունից և այլևս չզբաղեցնի վարչապետի պաշտոնը, դրա համար քայլեր ենք ձեռնարկում, և այդ առումով ես կարծում եմ, որ նպատակի շուրջ համախմբում եղել է արդեն։ Ինչ վերաբերում է գործողությունների մակարդակում, ապա գործողությունների մակարդակում համակարգում կա, այսինքն մենք բոլորս իրար հետ կապի մեջ ենք։